Հանրային հեռուստատեսությունից Անուշ Մուրադյանն է հարցնում է, մոտ 10 օր առաջ Ադրբեջանի նախագահը հերթական անգամ սպառնացել էր Հայաստանին մեջբերեմ։ Մենք երրորդ պատերազմ չենք ուզում, այդպիսի պլաններ չունենք։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանը վերջապես ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց եթե տեսնենք, որ մեզ համար սպառնալիք կա, այդ սպառնալիքը տեղում կոչնչացվի։ Մեջբերման ավարտն է, արդյոք պաշտոնական Երևանը մտադիր է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ նման ագրեսիվ հրետորաբանության դեպքում հնարավոր է տարածաշրջանում հասնել խաղաղության հաստատմանը։ Ես կուզենայի վերջին շրջանում եւ ընդհանրապես վերջին մի տարուց եւ ավելի ժամանակաշրջանում Ադրբեջանից հնչող հայտարարությունները ընկալելիս մենք որոշ նրբություններ նկատենք այնուամենայնիվ, որը իմ կարծիքով մեր իրականության մեջ չի նկատվում, եւ այդ հայտարարությունների մեջ տարբերակենք ռացիոնալ եւ էմոցիոնալ կողմերը, որովհետեւ եթե ես վերջերս մի շատ կարևոր դիտարկում հնչեցրեց մի վերլուծաբան մեր քննարկման ժամանակ, եւ ինքը ուշադրություն հրավիրեց այն փաստի վրա, որ Ադրբեջանից շատ հաճախ հնչում են հայտարարություններ, որոնք հայելային են այն հայտարարություններին, որոնք Հայաստանում հնչել են 94 թվականից հետո։ Օրինակ տեսեք, երբ որ Ադրբեջանից հնչում է հայտարարություն, որ Ղարաբաղի հարցը լուծված է, այդ վերլուծաբանը ինձ իմ ուշադրությունը հրավիրեց այն փաստի վրա, որ 94 թվականից հետո տասնյակ տարիներ Հայաստանից եւ Արցախից հնչել են հայտարարություններ, որ Ղարաբաղի հարցը լուծված է։ Շատ հաճախ հնչում են հայտարարություններ, ասենք օրինակ Երևանը ադրբեջանական քաղաք լինելու մասին եւ այլն եւ այլն։ Այդ վերլուծաբանը, որը ինձ ուշադրությունը հրավիրեց, որ 94 թվականից հետո շատ հայտարարություններ են հնչել այն մասին, որ Բաքուն հայկական քաղաք է։ Գուցե դա էր պատճառը, որ այն ժամանակ չլուծվեց հակամարտությունը, հիմա էլ Ադրբեջանից։ Նաև եւ այդ թվում տարբեր քաղաքների մասին, տարբեր տարածաշրջանների մասին, խոսքը Արցախի մասին չէ։ Սկսած, այսինքն նկատի ունեմ, որ այնուամենայնիվ այդ հայտարարությունների մեջ այսպես կուտակված վրեժի որոշակի էլեմենտ կա, եւ մենք սա պետք է հաշվի առնենք, ինչը հույս ունեմ այդ էմոցիոնալ այդ հանգամանքը ինքը օգտակար չի ընդհանրապես process-ների համար։ Ռացիոնալ դաշտում եկեք քննարկենք մի քանի հարցեր։ Օրինակ, ելի անընդհատ խոսք է գնում այն մասին, որ Հայաստանը ճանաչի թե չճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այս մասին չի խոսվել ու շատ չի խոսվել, եւ երբեմն այդքան էլ ճիշտ չին կալվում խոսակցությունը այդ մասին, բայց մենք պետք է արձանագրենք մի բան, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մաս կազմող Հայաստանի խորհրդարանի կողմից վավերացված համաձայնագիր կա, որով արձանագրվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը, եւ այդ համաձայնագիրը վավերացվել է դեռևս 1992 թվականին։ Ես դրա մասին խոսել եմ։